Հաշվի առնելով փաստը, որ հանդիպումը, այսպես ասած, off the records էր, ինչպես նաև ես եմ կոնսալտանտ, չենք կարող մանրամասները շատ հայտնել, բայց վստահեցնում եմ ձեզ, որ առնվազն, ինչպես կոնսալտանտ նշեց, 907-րդ բանաձևի հետ կապված, որի մինչ այսօր իրականացված բոլոր ձևակերպումները, թե Ադրբեջանը չի հանդիսանում ագրեսոր եւ այլն եւ այլն, գույցուն այլևս չունեն, միջազգայինորեն եւ մասնավորապես Ամերիկայի կողմից ճանաչված փաստը, որ ագրեսոր պետություն հանդիսանում է Ադրբեջանը, կարող ենք փաստել, որ սա շատ ու շատ փոփոխություն կբերի երկու կուսակցությունների համար էլ Ամերիկայում, որոնց դրական մակարդակում իրենց որոշումը կայացնելու համար ավելի մանրամասն ասել ցավոք չեմ կարող, ինչպես պարոն Սահաթելյանը նշեց, տևական հատվածը քննարկման վերաբերվել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության խնդրին, Միսկի խմբի աշխատանքների վերսկսմանը եւ դրանց իրական ճիշտ ուղու վրա դնելուն, ասել է թե մադրիդյան սկզբունքների, որոնք առաջին հերթին մեր երկրի համար ներառում են ինքնորոշման իրավունքը, այդ դրամաբանության մեջ թույլ տվեք չմանրամասնել, թե ինչ արձագանքներ են եղել այն կողմից, բայց կարող եմ հաստել, որ դրանք եղել են բարեբեր։ Այլ ցեր։ Ներ քաղաքական զարգացումների, ներ քաղաքական իրավիճակի քննարկում եղել է, որտեղ Փելոսիին միջից բարեկվել է Հայաստանի ժողովրդավարության, այսպես այսել է փաշա։ Եթե ցույլ տաք, ես կմեջ բերեմ հենց իմ այդ մեկը կարող եմ, իմ խոսքերը կարող եմ դրսում ասել, այս ներագրողներին, մեջ բերեմ այն ներածականը, որով ես սկսել էի իմ ելույթը։ Փաստել, որ Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարություն է, որևէ աղերս չունի իրականության հետ, բայց այն փաստը, որ եկին խոսնակը համարում է, որ Հայաստանին անհրաժեշտ է օգնել այն պատճառով, որ Հայաստանում ժողովրդավարություն է, դա կասկածի տակ դնել գոնե այս փուլում մենք չենք երկի, թեպետ Դիկին խոսնակին ներկայացվել են բոլոր այն փաստերը, բոլոր այն ոտնձգությունները, որոնք իրականացվում են Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարության հանդեպ։ Իսկ վերաձևակերպեմ, եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները Հայաստանի Հանրապետությանը օգնում է, այդ թվում նաև այն պատճառով, որ իրեն համարում է ժողովրդավարություն, Հայաստանը համարում է ժողովրդավարություն, շատ շնորհակալ ենք այդ օգնության համար, բայց իրականում Հայաստանում ժողովրդավարական գործընթացների ահռելի ծավալով հետընթաց է, որը ինչքանով որ հնարավոր էր, ինքներդ էլ հասկանում եք, որ կարճ ժամանակը բնականաբար բոլորը տրամադրել ենք Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի անվտանգության խնդիրներին, բայց մի փոքր հատված փորձեցինք ամեն դեպքում դրանատեսել։ Հանդիպումը ըստ արարողականին է ուղիղությամբ ներնախատեսված, կողմից է եղել առաջարկ հանդիպելու։ Առաջարկը եղել է դեսպանատունից, ներկային երկու դիմադիր խորհրդանական խմբակցության ներկայացուցիչները, թվով 6 հոգի։ Շնորհակալություն։